testimonie is coaching sinds aan half jaar zeden. Sahijing verkaart kerstnacht. Անցյալ տարվա դեկտեմբերի 12-ից շարժական մամոգրաֆը գորիսում է։ Փետրվարի 7-ի դրության մամոգրաֆիկ սկրինինգի պիլոտային ծրագրի շրջանակում 50-ից 69 տարեկան 1350 գորիսեցիկին է անվճար հետազոտություն անցել, ինչը այս տարիքային խմբի կանանց շուրջ 50% է կազմում։ Ծրագրից օգտված համայնքների թվում այս ցուցանիշը դեռևս ամենաբարձրն է։ Սկզբնական շրջանը ժողովրդը ճիշտ ասած վախեցած, դեռ չգիտեին արժե գալը թե չարժե, ամեն դեպքում վախեցած էին, իսկ հիմա ոնց որ շարժը ավելի է ակտիվացել, որովհետև տեսնում են, որ անցավ հետազոտությունը, մենք իրենց ոչ մի վատ բան չենք անում, ավելի շատ օգուտ ենք տալիս, շուտ հայտնաբերում են քաղցկեղը առաջնային, ճիշտ կազմակերպված է այս ծրագիրը, իրոք եմ ասում, շատ լավ հետազոտություն է, որովհետև այս պահի դրությունով մենք իրենց օգուտ ենք տալիս սահմանամերձ գոտու կանանց համար, սա մի հատ մեծ պլյուս է։ Առողջապահության նախարարության շարժական մամոգրաֆը Գորիսում կմնա մինչև փետրվարի 12-ը, Սյունիքի մարզում մինչև մայիս։ Այս ամիս կտեղափոխվի Կապան, այնուհետև Քաջարան ու Մեղրի։ Նորագույնացություն հայտնաբերվելու դեպքում բուժառուն անվճար բուժում կանցնի Ֆանարջանի անվան ռուցկաբանության կենտրոնում։ Հետազոտության եկած գորիսեցի կանայք խորհուրդ են տալիս օգտվել հնարավորությունից, անգամ եթե գանգատ չունեն։ Չէ՞ որ սկրինինգի նպատակը վաղ շրջանում քաղցկեղը հայտնաբերելն է։ Գանգատները հա քիչ կա, բայց ամեն դեպքում ստուգելը լաբանայել է, եթե չլինի էլ գանգատներ։ Ամբողջ հայ ազգը ալարում է գնա ստուգման։ Ռուսաստանն արտասահման շուտ են։ Իմի կուկ իմ փոքր մի պրոբլեմ, իրան գնում են ստուգման։ Իսկ մեր ամալդարի ամար ինչ պետք է լինի, չէ էդ վատ է տայա։ Հետո արդեն բանը անցանցնում է, միլիոներ գումար ծախսեն, չեն գրալ օգնեն։ Երկու տարում շուրջ 17,000 կին Լոռիից, Տավուշից և Սյունիքից կրծքագեղձի անվճար սկրինինգային հետազոտություն են անցել։ Նրանցից 170-ի մոտ հաստատվել է քաղցկեղ նախնական փուլում։ Մասնագետները վստահեցնում են, հենց այս փուլում քաղցկեղի հայտնաբերման դեպքում ապահովվում է 90% ամբողջովին ապակինում։ Քաղցկեղը հայտնաբերվում է, բավականին կա Գորիս քաղաքում, Սիսիանում էլ աեղել։ Մի քիչ ժողովրդի հետ կապված, սենց ասեմ, մի քիչ անհավատ են մեր ժողովուրդը, եթե ինչ-որ բան էլ հայտնաբերվում ա, որ պիտի գնան կրկնակի հետազոտությունների, հա, հետո այդ մարդիկ չգիտես ինչ չեն ուզում գնան, շահնակությունը էլի իմանան, ասենք եթե պետք ա քաղցկեղը վիրահատվեն, այդ վիրահատության համար կացուկամի են։ Կրծքագեղձի քաղցկեղի սկրինինգային ծրագրի ղեկավար Արթուր Ավետիսյանը մինչդեռ դժգոհ է դիմելիության ընդհանուր ցուցանիշներից։ Կանայք մատնահարդարի մոտ ինտենսիվ կերպով կգնան, բժշկի ոչ, ասում է ուռուցկաբան Վիրաբույժը։ Կրծքագեղձի քաղցկեղի պիլոտային սկրինինգը բազմիցս խոսել ենք դրա մասին, ինքը այսօր կազմում է մոտ 40%։ Այսինքն, եթե ինչ-որ մի բնակավայրում 100 կին կա 50-ից 69 տարեկան, բոլորին անխտիր հրավիրում ենք անվճար մամոգրաֆիայի, լավագույնը նրանցից 40-ն են գալիս։ Քաղցկեղը դատավճիր չէ և վիճակագրական տվյալները ապացուցում են, որ խիստ կարևոր է կանխարգելիչ ծառայությունների ֆիզիկական և ֆինանսական մաչելիության ծրագրերից օգտվելը։